Շնորհակալ եմ շատ, հարգելի ներկաներ, հարգելի հյուրեր, ժամանակակից աշխարհում ինտելեկտուալ մտավոր սեփականությունը մտավոր սեփականության պաշտպանությունը ամենահրատապ եւ ամենաքննարկվող եւ ամենաառարկայական թեմաներից մեկն է, եւ սա պատահական չէ, որովհետև մարդկությունը ի վերջո եկել է այն անհերքելի եզրակացության, որ չկա ավելի թանկ բան, քան գաղափարը, որովհետև վերջին հարյուրամյակի զարգացումները բերել են նրան, որ նյութական սեփականությունից շատ ավելի կարևոր եւ արժեքավոր է մտավոր սեփականությունը, եւ այս է պատճառը, որ այսօր ժամանակակից աշխարհում բոլոր ֆորմատներում, այսօր ըստ էության ոչ մի գագաթան ժողով, ոչ մի միջպետական հանդիպում չի շրջանցում ինտելեկտուալ սեփականության, մտավոր սեփականության պաշտպանության հարցը, եւ սա պետք է ասել, որ չի վերաբերվում միայն ստեղծագործական արվեստի ոլորտին, սա վերաբերվում է ամեն ինչին, որովհետև չկա ավելի թանկ բան, քան գաղափարը, եւ ես ուզում եմ ասել, որ մտավոր սեփականության հետ կապված այս խնդիր, այս կարևորությունը լիարժեք համընկնում է այն գաղափարաբանության հետ, որի վրա հիմնվելով իրականացվել է Հայաստանում տեղի ունեցած փոփոխություններ. Ես բազմիցս եմ ասել, որ չի կարող իրականության մեջ տեղի ունենալ որևէ մի բան, եթե նախ այդ գործընթացը, պրոցեսը տեղի չի ունեցել մեր մտքում, մեր գլխում. Ցանկացած բան, որ մեզ շրջապատում է, իրականություն է, գոյություն ունի ֆիզիկապես, այդ ամենը նախ գոյություն է ունեցել մեր մտքում, մեզնից յուրաքանչյուրի մտքում, սկսած արվեստից, վերջացած բարձր տեխնոլոգիական ստեղծագործություններից, որևէ բան գոյություն չունի, որը նախ մարդու մտքում չի ձևավորվում, կառուցվում, ապա նոր իրականություն դառնում, որևէ ստեղծագործող չի կարող նախ չպլանավորել, թե ինչ է ինքը ուզում ստանալ քարից, կտավի վրա, բեմի վրա, որևէ ճարտարապետ չի կարող նախ չմտածել, թե ինչ է ինքը ուզում ստանալ իրականում, առանց մտքում այդ կառուցման պրոցեսը սկզբից մինչև վերջ իրականացնելու, եւ նաեւ սա է պատճառը, որ ես ինքս բազմիցս ասում եմ, որ բոլոր լուծումները մեր գլխում են, բոլոր լուծումները մեր մտքում են, մեր բոլոր պրոբլեմները մտավոր ոլորտի պրոբլեմներ են, եւ մեր տնտեսությունը եւ մեր տնտեսական հեղափոխության իրականացման համար չափազանց կարեւոր է նաեւ մտավոր սեփականության պաշտպանությունը, որովհետեւ շատ կարեւոր է ոչ միայն որ մարդուն մենք քաջալերենք, ոգեշնչենք ստեղծագործության, ընդ որում ստեղծագործություն ասելով ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ ստեղծագործությունը 21-րդ դարի առանձնահատկությունը հենց դա է, որ ստեղծագործությունը այլևս միայն արվեստը չէ, ստեղծագործություն է ցանկացած բան, տնտեսական ցանկացած գործունեություն, դա առաջին հերթին ստեղծագործություն է, որովհետև եթե ստեղծագործություն չէ, ինքը հայտնվելու է փակուղու առաջ, պետական կառավարումը, ամեն ինչ, ժամանակակից կյանքը նախ եւ առաջ ստեղծագործություն է, եւ պատահական չէ, որ 21-րդ դարում օգտագործվող, ամենահաճախ օգտագործվող տերմիններից մեկը կրեատիվ հասկացությունն է, կրեատիվությունը եւ կրեատիվ մտածողությունը, այնպես որ ես շատ կարեւորում եմ այս օրը, եւ շատ կարեւորում եմ ընդգծել, որ մեր կառավարության համար իսկապես պետք է լինի առաջնահերթություն մտավոր սեփականության պաշտպանությունը, որովհետեւ եթե նույնիսկ մենք նայենք ժամանակակից տնտեսության կառուցվածքը, համաշխարհային տնտեսության կառուցվածքը, կտեսնենք, որ ժամանակակից տնտեսությունը ամբողջությամբ հիմնված է, համաշխարհային տնտեսությունը ամբողջությամբ հենված է մտավոր սեփականության վրա,
միշտ էլ ցանկացած գործունեություն հիմնված է մտավոր սեփականության վրա, գաղափարի վրա, բայց ժամանակակից աշխարհի տնտեսությունը հիմնված է այն իրողությունների վրա, որոնք բնության մեջ երբեք գոյություն չեն ունեցել, և դրանք ձևավորվել են բացառապես մարդու մտքի աշխատանքի արդյունքում. Ինտերնետը, ժամանակակից տեխնոլոգիաները, սմարթֆոնները, համակարգիչները, դրանք ոչ թե որևէ տեղ կային և մարդը և գնաց հայտնաբերեց, այլ դրանք ստեղծվել են մարդու մտքի աշխատանքի արդյունքում։ Եվ ահա, երբ մենք ասում ենք տնտեսական հեղափոխություն, առաջին հերթին սա նկատի ունենք, որ հիմա այլևս այն ժամանակները չեն, որ կարևոր լինի մենք նավթ ունենք թե չունենք, այլևս այն ժամանակները չեն, երբ կարևոր լինի մենք գազ ունենք թե չունենք, ոսկի ու մոլիբդեն ունենք թե չունենք։ Այսօրվա հարցը հետևյալն է. մենք միտք ունենք թե չունենք, մենք գաղափար ունենք թե չունենք, մենք մտավոր աշխատանքի ընդունակություն ունենք թե չունենք, մենք արձանագրում ենք, որ չկա ավելի մեծ ռեսուրս, քան մարդկային միտքը, չկա ավելի մեծ ուժ, քան մարդկային ստեղծագործությունը, չկա ավելի մեծ պոտենցիալ, քան մարդկային համարձակությունը, որ նույնպես մտավոր շատ կարևոր գործիք է, որովհետև մեզ այսօր մեծ մարդկային համարձակություն է պետք, և մենք այդ համարձակության առաջին քայլերը արել ենք, մարտահրավեր նետելու այն խեղճությանը, հուսահատությանը, փակուղով զգացողությանը, որում ցավոք սրտի մեր երկիրը բավականին երկար ժամանակ գտնվել է։ Մենք ունենք այդ միտքը, մենք ունենք այդ կամքը, մենք ունենք այդ համարձակությունը, և սա ամենակարևոր գրավականն է, որ հայ ժողովրդի հաղթանակի գործընթացը լինելու է շարունակական, որովհետև հայ ժողովուրդը տաղանդավոր է, ստեղծագործող է և կրիատիվ է, այնպես որ շնորհավորում եմ մեզ մտավոր սեփականության օրվա կապակցությամբ, և ես համոզված եմ, որ մենք այսօր ունենք բավարար պոտենցիալ մտավոր հարստություններ կերտելու և մեր երկրի անվտանգությունը, բարեկեցությունը և ապագան այդ մտավոր գանձարանի վրա հիմնելու, այդ մտավոր գանձարանի վրա հենելու համար։ Շնորհակալ եմ։